Մեկը 5000 զոհ, մեկը 7000 զոհ, այսինքն այդ արնախումներին քիչ է, հասկանում եք։ Քիչ է այն զոհերը, նրանք չեն կարողանում տանել, նրանք չեն կարողանում տանել։ Եւ ասում եմ, իրանց ժամանակներում այդ շարունակական ամենակարևոր առանձնահատկությունը, այդ իրանց երեխեքը չեն եղել։ Իրանց երեխեքը չեն եղել զոհվողները։ Իրանց երեխեքը, ասում եմ, դիրքերում եւ սահմանում, բացի լուսանկարվելու համար անհրաժեշտ ժամանակահատվածից, 10 վայրկյան ավել չեն մնացել։ Հենա, իսկ իրանց երեխեքը, հենա մեկը կա, եկել է մեծ-մեծ խոսում է, Բելառուսի նախագահին է պաշտպանում Հայաստանի Հանրապետությունում, որովհետև տղեն մի անգամ առաջնագծում չի կրակել, Կոտայքի մարզում կրակել է եւ հիմա փախած է, եւ բռնելու ենք, բերենք, նստեցնենք, լակոտ չես փախնելու ոչ միտեղ։ Չես փախնելու, հերդ էլ քեզ չի փրկելու, հորողբերդ էլ, Ռոբիկ հորողբերդ էլ քեզ չի փրկելու, ոչ մեկ չի փրկելու։ Այ դուք տենց եք, դուք Ղարաբաղի մասին խոսում եք, դուք Ղարաբաղում մի հատ չեք կրակել, դուք կրակել եք Տեցի կռուգում, Երևանի կենտրոնում, Աբովյանում, Առինջում, գլուխներդ պատին կտակ, չոքեցրած, բոլորիդ բերելու եք պատասխանատվության։ Ծառուկյան Գագիկ, լեզուդ երկարել է, ես քեզ ասում եմ, լակոտիդ, Բելառուսից վզից բռնած բերելու եք եւ բերելու եք դրել պատասխանատվության։